There goes. Still coming back. Thank you. Միացեք լավ բանի համար, որ ձեզ հարցնենք, ասենք մեր ճամփակել են, բացեք կանցնենք, որ ճամփակել են, բացեք կանցնենք, այդ ճամփակը սորո համար ճանապարհ տղեկ է, սա փողն է, արի ես կոմի Եկեք, եկեք, մանը փահենք, ախպեր, չկա չկա։ Արի, այսպես։ Արի, ստեղ։ Այսպես քաշի կանգնի։ Քաշի փագի։ Արի, էլի։ Բայց թե։ Լավ։ Լավ։ Գորու հետ էլի։ Տավուշի մարզից։ Տավուշի մարզից որտեղից։ Վերթաբանից։ Ոնց է, դուք եկեք միացել մեզ, որի համար շնորհակալ եմ։ Ինչին եք միացել, ինչ է պրովոկացիա։ Ինչ պրովոկացիա։ Չէ, հարցնում եմ։ Չէ, տղես, միացել ենք ձեզ, չէ։ Հարցնում եմ, եթե դուք չեք միացել, կարեք ասել։ Հարց ես տալի, դու պատասխանես, հասկանա։ Դեր չեմ միացել։ Դեր չեմ միացել։ Որ իմանամ ու հետ եմ շփվում։ Ոստիկանության պետն եմ նոյեմբերին։ Հաճելի ատանանք, լարիս կունենանք շատ շփվելու։ Սա խաղա բողոքի ակցիա է, ես բացական օրինականության սահմանում, որ խնդրեմ կթողեք, ասեմ թե ինչ ենք անում։ Խանգարումը մյուսի շահերին, մյուս բոլորին։ Մենք մի քանի րոպե իրավունք ունենք եւ օգտվում ենք մեր իրավունքից։ Թողեք մեկի հետ խոսանք։ Ճամփան փակելու իրավունք, մեկ ապրել։ Ճամփան փակելու իրավունք։ Մի քանի րոպե իրավունք մենք ունենք, աշխատեն, Այսի հելը որ մենք թողում ենք, բայց թունքը որ եկավ չի թողնելու ես կամ ես։ Այո։ Դե իմա պակի կուչը բացում։ Չյն, լուս ոչ մի մեկենայի համար Հայց առայցում։ Հայց առայցում։ Հայց առայցում։ Հայց առայցում։ Հայց առայցում։ Հայց առայցում։
Մենք հիմա այս ձևն ենք պատկերացնում, որ կարող ենք անել, այս ենք անում։ Եթե դուք ունեք ավելի լավ առաջարկներ, մենք մեծ սիրով կլսենք ձեր առաջարկները, որովհետև սիրելի հայրենակիցներ, մեր նպատակը անհնազանդության ակցիաներ ինքնանպատ անելու համար չի, մեր նպատակը այս քայլերի միջոցով կանխել կեղծ սահմանազատումը եւ այն պատկան մարմինները, որոնք մեզ բերում են այդ կեղծության դաշտ եւ մեր հայրենիքը մասնատում են, այս պահին նախորդ այդ դիրքերում մեր զորքը կանգնած է անհամեմատ ավելի շահեկան լեռների սարերի վրա, իսկ այդ դիրքերը զիջելու պարագայում Տավուշը եւս մեր մյուս մարզերի նման կհայտնվի թշնամու ուղիղ նշանառության տակ ուղիղ թիրախում։ Եթե ուզում եք ստուգել այս ասածը, խնդրեմ համեցեք Սյունիքի մարզ, գնացեք Դավիթ բեկ, Ներքին հան, Ճակատեն, Շիկահող եւ ոչ միայն, գնացեք Կապան քաղաք, գնացեք Գեղարքունիք, Սոտ, Վարդենիս եւ կարող եք նաեւ մյուս մարզեր գնալ, այսինքն մենակ մի